Հայաստանում գնալով զարգանում է զբոսաշրջության ոլորտը։ Կառավարությունը մի շարք քայլեր է ձեռնարկում ոլորտի զարգացման ու կայացման համար։ Թե ինչ արտոնություններ ունեն զբոսաշրջային գործակալությունները և ինչ խնդիրներից պետք է խուսափեն, պարզաբանում է BDO Armenia ընկերության հաշվապահական և խորհրդատվական ծառայությունների ղեկավար Սամվել Դանիելյանը։ Զբոսաշրջության զարգացման համար Հայաստանի Հանրապետությունը ինչ քայլեր է զարգացնում և մասնավորեցնենք հատկապես ներգնա տուրիզմի մասին։ Ինքնանպատակ չէ, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը և օրենսդրական և ընդհանրապես բավականին մեծ ուշադրություն է դարձնում այդ ոլորտին, մասնավորապես ներգնաց զբոսաշրջությանը։ Հիմնական կարգավորումը դա զբոսաշրջության և զբոսաշրջային գործունեության մասին Հայաստանի Հանրապետության օրենքն է, որը ընդունվել է 2003 թվականի դեկտեմբեր ամսին և գործում է մինչ օրս։ Օրենքում հիմնական հասկացումն է, թե որոնք են համարվում զբոսաշրջային ծառայությունները, ովքեր կարող են զբաղվել, ինչ պարտականություններ ունեն և այլն, այդ ամբողջ դաշտը հիմնական կարգավորում է այդ օրենքով։ Զբոսաշրջային գործունեությունը, ընդհանրապես դա զբոսաշրջային ծառայությունների փաթեթն է, որով զբոսաշրջային օպերատորները և զբոսաշրջային գործակալները իրականացնում են զբոսաշրջային ծառայությունների միջոցով այդ գործունեությունը։ Ովքեր կարող են զբաղվել այդ գործունեությամբ, դա իրավաբանական անձիկ և անաձ ձեռնարկատերն է, որոնք մատուցում են զբոսաշրջային ծառայություններ։ Զբոսաշրջային ծառայությունների մեջ մտնում են մասնավորապես ուղևորափոխադրումները, սննդի, կեցության, գիշերակացի, միջոցառումների կազմակերպման, կոնգրեսների, մշակութային օբյեկտների, այդ բոլոր ամբողջի կազմակերպումը հենց մտնում է զբոսաշրջային ոլորտով և ծառայությունների մաս են կազմում։ Հայաստանի Հանրապետության համար առանցքային դեր ունի հենց ներգնա զբոսաշրջությունը։ Ոլորտում աշխատող ընկերությունները հարկային ինչ արտոնություններ ունեն։ Բացի այդ ենթակառուցվածքային, այսինքն որ հյուրանոցների կառուցում, պատմամշակութային արժեքներ, սննդի օբյեկտներ եւ այլն, որը շատ գրավիչ է օտարերկրյա զբոսաշրջիկների համար Հայաստանի Հանրապետությունը, որով հենց գրավիչ ենք դառնում և մրցունակ ենք դառնում, Հայաստանի Հանրապետության կառավարությունը նաև սահմանել է արտոնություն, որը Հայաստանի Հանրապետության ավելացված արժեքի մասին օրենքի ներգնա զբոսաշրջությունը, այսինքն օտարերկրյա զբոսաշրջիկին մատուցվող զբոսաշրջային ծառայությունները, որոնք կատարվում են Հայաստանի Հանրապետության տարածքում, ազատված են ավելացված արժեքի հարկից։ Տնտեսվարողները ծառայություններ մատուցելիս հիմնականում ինչ խնդիրների առաջ են կանգնում։ Պետք է ասենք, որ տնտեսվարող սուբյեկտները, այդ ոլորտի տնտեսվարող սուբյեկտները մասնավորապես ունենում են հարկային մարմինների հետ կապված հետևյալ խնդիրները։ Նախ, հստակ չեմ պատկերացնում, որ զբոսաշրջային ծառայությունների փաթեթը ինքը պետք է առնվազն բաղկացած լինի այդ զբոսաշրջային ծառայություններից, որոնք ես թվարկեցի, առնվազն երկու ծառայություն, այսինքն միայն հյուրանոցի ամրագրումը դա չի համարվում հենց, որ դա զբոսաշրջային ծառայությունների մատուցումն է օտարերկրյա զբոսաշրջիկին և այն ազատված է ավելացված արժեքի հարկից, այսինքն առնվազն երկու մաս պետք է ապահովի, այսինքն ուղևորափոխադրում և սնունդ կամ չեմ անում գիշերակաց և մշակութային ինչ-որ որևիցե կազմակերպում, այսինքն այս հանգամանքին պետք է ուշադրություն դարձնել, որ այդ ծառայությունների փաթեթն է, որ ազատվում է ավելացված արժեքի հարկից։ Երկրորդը, որ կցանկանայի նշել, դա այն հանգամանքն է, որ միշտ զբոսաշրջային գործունեությունը իրականացնողների համար հարցեր են առաջանում, օրինակ ուղևորափոխադրում, այսինքն միջազգային ուղևորափոխադրումները, ինքնաթիռի տոմսը, հա, բարձրացած, երբ որ ձեռք են բերում, անհրաժեշտ չէ արդյոք հսկիչ դրամարկային մեքենայի կիրառումը, այսինքն ՀԴՄ-ը պետք է տրամադրել, թե ոչ, պետք է ասենք, որ ոչ, քանի որ հսկիչ դրամարկային կիրառման մասին օրենքով սահմանված է, որ ուղևորափոխադրումների դեպքում հսկիչ դրամարկային մեքենաների կիրառումը պարտադիր չէ։ Շատ մեծ ուշադրություն պետք է դարձնեն այդ սուբյեկտները, երբ խոսքը սվերում է հենց գործակալներին, գործակալական պայմանագրերով աշխատողներին, ոչ թե օպերատորներին, որոնք գործակալական պայմանագրերի համաձայն աշխատում են տարբեր զբոսաշրջային օպերատորների հետ, որոնք տրամադրում են այդ փաթեթները։ Այսինքն պայմանագրերը այդ գործակալական պետք է համապատասխանեն մեր քաղաք օրենսգրքի պահանջներին և սահմանված կարգով այդ հաշվետվությունները ժամկետներում պետք է ներկայացվեն օպերատորներին, որպեսզի հիմնավորվի իրենց գործակալական վճարները։ Ֆինանսական խորհրդատու ծրագիրը կրում է իրազեկման բնույթ։ Լրացուցիչ հարցերի դեպքում կարող եք դիմել BDO Armenia ընկերություն, այցելելով Վազգեն Սարգսյան 10 գրասենյակ 114 կամ զանգահարել 010 52 88 99 հեռախոսահամարով։